Արգանդում երեխային մոր օրգանիզմին կապում է պորտալարը։ Դրանով է նա ստանում բոլոր իրեն անհրաժեշտ նյութերն ու մայրական ջերմությունը։ Եթե պորտալարը կտրենք արգանդից, ապա հաշված րոպեների ընթացքում նա կմահանա։ Արցախն աշխարհի հետ կապում է իր կենսունակությունն ապահովող նեղ միջանցքը։ Արդեն 6-րդ օրն է, այդ միջանցքը փակ է։ Դա այդ երկրի ժողովրդի դեմ ուղղված հանցագործություն է։ Պահանջում ենք հումանիտար միջանցք։ Արցախ, ապրելու իրավունք։